Անդրադառնանք Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավին, հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը շարունակում է վանաձորցիներին ներկայացնել իր նախընտրական ծրագրերը։ Մանրամասները ռեպորտաժում։ Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ Արվեստի պետական քոլեջի դասախոսների եւ ուսանողների հետ։ Նախ իր թիմակիցների հետ ներկայացրեց նախընտրական ծրագրերը, ապա քոլեջի սաներն ու դասախոսները թեկնածուին ուղղեցին իրենց ուզող հարցերը։ Հանդիպան ընթացքում խոսվեց քաղաքի աղբանության, ճանապարհների բարեկարգման հնարավորության, երկրորդային եւ երրորդային ճանապարհների տարանջատման, ինչպես նաեւ ճանապարհային նշանների տեղադրման հարցերի մասին։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ մտադիր է Վանաձորում իրագործել տրանսպորտի օպտիմալացման ծրագիր, որն իրենից ներկայացնում է ավտոբուսների ներմուծում, երթուղիների վերանայում, լուսացույցների տեղադրում։ Հանդիպմանը եկած քաղաքացիները իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները ստանալուց հետո ծափահարում են Մամիկոն Ասլանյանին եւս մեկ անգամ վերահաստատելով իրենց վստահությունը։ Այսօր ես կոնկրետ քաղաքականության մեջ հայտնվել եմ զուտ Վանաձորին ծառայելու համար։ Այսօր ես որևէ տեղ քաղաքական այլ հարթակներ չեմ փնտրում։ Այսօր ես քաղաքական պրոցեսները Վանաձորից դուրս չեմ էլ ուզում տեսնեմ։ Դրա համար այսօր ավելի առարկայական, ավելի ծրագրային ու ավելի ռեալ իրականությունից եմ ուզում խոսել։ Այսօր Վանաձորցին կարիք ունի որպես քաղաքային մշակույթի կրող, քաղաքային հոգեբանության կրող, քաղաքի մթնոլորտի այդ ոգին ու շունչը կրող խնդիր կա վերագտնելու Վանաձորյան այդ սինդրոմը, որ մենք կորցրել ենք 20-25 տարի առաջ։ Երիտասարդները չեն հիշի, բայց Վանաձորը մանավանդ եղանակային լավ պայմանների արգայության դեպքում եղել է, չգիտեմ, լեբլեցուն քաղաք, էլ Թբիլիսիից, էլ Երևանից, չգիտեմ, էլ մեր արտերկրի հայրենակիցներից, Վանաձորը միշտ շնչել է յուրովի շնչով, Վանաձորը միշտ եղել է երիտասարդական ու նաև արդյունաբերական գերհզոր քաղաք, բայց այսօր 88 թվականի երկրաշարժից հետո մենք կորցրեցինք այդ արդյունաբերական հզորությունը հայտնի անհայտ օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով, ու Վանաձորը ու Վանաձորցին չկարողացան վերագտնել իրենց այցեքարտը քաղաքի դիմագիծը։ Իհարկե մենք բոլորս ունենք մեր ներկայացությունը, մենք գիտենք ինչպես մեզ ներկայացնենք դրսում թե ներսում, բայց քաղաքը որպես հոգեբանություն, որպես այցեքարտ այսօր չունի դիմագիծ։ Ասենք եթե Գյումրին արվեստի, արհեստի, սպորտի քաղաք է կամ Երևանը մայրաքաղաք, այսօր Վանաձորը մենք հաստատ իջոր մտածումի մեջ կընդենք, եթե ուզենանք ասենք Վանաձորը ինչի քաղաք է, բայց մենք ուզենանք ու ուզում ենք ու կանենք, որ մեր Վանաձորը դառնա երկի, ծաղկի, երիտասարդության, սպորտային տուրիզմի, միջազգային սպորտի կենտրոն, որովհետև Վանաձորը ունի այդ բոլոր նախադրյալները, իսկ մենք այսօր այդ նախադրյալները կյանքի կոչելու համար բավականին հաստատուն ու բավականին ներկայացուցական ծրագրով ենք հանդես գալիս։ Այսօր մոտ ժամանակներս Վանաձորում կլուծվի աղբանության մեծ հարցը։ Այսօր փողոցում քայլում ենք, ասենք մենք հյուր ենք ունենում կամ չգիտեմ առօրյա մեր կյանքում տեսնում ենք, որ աղբանության խնդիրը լավ հիմքերի վրա չի դրված, բայց այն աղբանությունը, ինչ որ նախատեսվում է, այսօր աղբանության հետ բացարձակ կապ չունի, դա նոր աղբանություն է, դա էկոլոգիական մեծ ծրագիր է, որը իր մեջ ներառելու է բացի ներսի աղբանությունը, նաև աղբապահոցի ստեղծումը, որովհետև շրջակա միջավայրի համար այդ թափած աղբի վերամշակումը կամ չգիտեմ ոչնչացումն ու պահեստավորումը նույնպիսի մեծ նշանակություն ունի, ինչքան փողոցի թափված աղբը։ Այսօր մենք ունենք արդեն խոստում, առարգայական խոստում, որ կառուցվելու է Վանաձորի ճոպանուղի։ Այս տվյալ պահի համար բավարարեց ինձ թեկնածուի պատասխանները, աշխատանքի մեջ արդեն կտեսնենք։ Միշտ ունեցել եմ այս անձնավորության մասին լավ տպավորություն, վաղուց եմ ճանաչում իրեն և գործի բերումով ենք եղել ծանոթ, և մտերիմներից եմ իմացել, որ ինքը շատ լավ է ընդունում քաղաքացիներին, շատ դրական կարծիքներ կան իր մասին, հույսով եմ, որ շատ լավ է լինելու։
Մամիկոն Ասլանյանի հաջորդ հանդիպումը առաջին համաբուժարանի անձնակազմի հետ էր, որի ընթացքում քննարկվեցին մի շարք հարցեր, սկսած բազմաբնական շենքերի տանիքների նորոգման խնդրից, մինչև թափարող կենդանիների վնասազերծման, քաղաքակիրթ պայմանների ապահովում, այգիների համար ներդրումներ և նպատակային օգտագործում։ Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ նաև Վանաձորի պահածոների գործարանում, այստեղ էլ արտադրամասի աշխատակիցները խոսեցին հուզող հարցերի մասին և լսեցին թեկնածուի տեսակետներն ու նախընտրական ծրագրերը։ Մամիկոն Ասլանյանը այստեղ ուրախությունը թաքցնել չկարողացավ, պետք է այնպես անել, որ Վանաձորում տեղական արտադրողը լավ հնարավորություններ ունենա, քանի որ ավելի լավ բան, քան վանաձորցուն աշխատանքով ապահովելն է, չկա, հատկապես որ կանայք են գտնում աշխատանք։ Մամիկոն Ասլանյանը, կարևորելով նմանօրինակ արտադրամասերի դերը, նշեց, որ ամեն բան անելու են փոքրումիջին բիզնեսը Վանաձորում զարգացնելու համար։ Ինքը շատ լավ մարդ է, լավ իրավաբանա, շփվել ենք իրավաբանորեն, որպես նոտար իր հետ շփվել ենք, իսկ որպես լավ մարդ, մեծ ատարող մարդ։ Ինքը մեր քաղաքի էլիտար հասարակության լավ անդամ է, ամենակարևորը, որ ինքը որպես մասնագետ, շատ լավ մասնագիտական, իր մասնագիտական ուղին հնարավորություններ կստեղծի, որպես ինքը կարողանա ռեալ ու ճիշտ կերպով ղեկավարի քաղաքը։ Ասլանյանի ու նրան ուղեկցող թիմակիցների հաջորդ կանգառը Լենինգրադյան տնակային ավանում էր։ Հանդիպման առաջին րոպեներից մինչև հրաժեշտ Լենինգրադյանի բնակիչները խոսեցին բնակարանով ապահովվելու խնդրի մասին։ Այստեղ ոճաղետի հետևանքով բնակություն հաստատած ընտանիքները Մամիկոն Ասլանյանից ակնկալում են խնդրի համալիր լուծում։ Հաջողության հասնելու դեպքում առաջիկա 5 տարիների ընթացքում Լենինգրադյանի բնակիչները կապրեն բարեկարգ բնակարաններում։ Քաղաքի բյուջեով դա հնարավոր չի լինի, ասաց Ասլանյանը, կփորձեն այս հարցը լուծել ներդրումների միջոցով։ Որ ինչ որ մի ծրագրի շրջանակներում, որը գուցե այլ բնույթի շահութաբերություն կունենա, ինչ որ մտցնենք ծրագրերի մեջ հատված առ հատված, կարողանանք այս մարդկանց խնդիրները, որովհետև միա նվագորեն լուծվող չի, այսինքն այստեղ մոտ ասեցին 260 տնակ կա, ու այդքան մարդու միանգամից բնակարանով ապահովելու խնդիրը շատ մեծ ծախսերի հետ է կապված, կարծում եմ ամենաճիշտը հատված-հատված կամած ըստ դասակարգման բնակարաններով որոշակի օրենքով ապահովելն է։ Լուծումները կգտնենք մանկական անպայման, այս մարդկանց չեմ ուզում ապագա 5 տարում անօթևան տեսնել։ Շատ լավ, մենք իրան նոր չենք ճանաչում, մենք իրան ամեն պաշտոնում են ճանաչել ենք։ Ինչ հարցերով էլ այն մարդիկ, որ դիմել են, չի մերժել իր սահմաններում կատարելա։ Այն հույսով ենք եկել, որ մենք այս դոմիկներից դուրս կգանք, այդ հույսով ենք եկել, որ իրանք հավատանք, տեսնենք ոնց կլի, որ մենք տուն ունենանք, էլի տուն, մեզ մենակ այդ տունն է, եթե տուն ունենանք, կվաստակենք, հացնել կապրենք, միայն կվարծիրա ունենանք, որ ապրենք։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները բնակիչների հետ հանդիպում ունեցան նաև Լագեր թաղամասում, երրորդ մշակույթի տան դիմաց մարդաշատ էր։ Մինչ Մամիկոն Ասլանյանը փորձում է նախընտրական ծրագիրը ներկայացնել, բնակիչները շտապում են տեղեկացնել, որ անվերապահորեն վստահում են Ասլանյանին, դրա հետ մեկտեղ ունեն խնդիրներ, որոնց լուծումները կապում են հենց Մամիկոն Ասլանյանի հետ, մասնավորապես ճանապարհների անբարեկարգ վիճակ, երթուղայիններ, կանգառների բացակայություն, աղբահանություն ու գիշերային լուսավորություն։ Թաղամասի հյուրերը նշեցին, որ բարձրացված յուրաքանչյուր հարց առանցքային ուշադրության կենտրոնում է, դրանք Վանաձորի նոր էջում լուծվելու են ըստ առաջնահերթության և շատ սեղմ ժամկետներում։ Ինչ վերաբերում է կանգառներից մեկին, Ասլանյանը մինչև ընտրությունները չի սպասի, խնդիրը կլուծեն օր առաջ։ Բնակիչները նաև բարեմաղթանքներ ունեին, հաջողություն էին մաղթում Մամիկոն Ասլանյանին, նշելով, որ նրա հաջողությունը բոլորի հաջողությունն է։ Ես ուզում եմ, որ մեր հաջողությունը լինի բոլորիս հաջողությունը։ Մամիկոն Ասլանյանը տարբերվում է շատ շատերից։ Մամիկոն Ասլանյանն ունի կազմած իր ծրագիրը աշխատանքային, վերնագրված Վանաձորի նոր էջը։ Այդ նոր էջում կան այնքան հարցեր, այնքան ցավոտ դերություններով լի հարցերի պատասխանները պետք է մենք ունենանք հետագայում։ Ասլանյանը շրջապատված է իր լայն շրջանակներով մարդկանցով, տարբեր մասնագիտությունների տեղ մարդկանցով, նրա թիմակիցներ են,
երիտասարդները, տարբեր բնույթի տեղաշխատողները, իսկ դա շատ մեծ նշանակություն ունի նրա կողքին լինելու և աշխատանքը իրազեկ դարձնելու համար, ինչու չէ նաև մենք էլ ենք նրա կողքին բնականաբար, միասնականություն, որ բոլոր հարցերի պատասխանը մենք իմանան և Վանաձորի նոր էջը բացվի ամենայն հաջողություններով լի։ Նրա ունի նաև ընտրյալ թիմակիցներ, ընտրյալ բարը ես վերագրում եմ թիմակիցներին ավինար։ Տպավորությունս լավն է, գրագետ, բանեմաց, խոստումնալից, սպասում ենք նրա ընտրվելուց հետո նրա բոլոր խոստումների իրականացմանը։ Ես ընտրում եմ նախ իմ թիմակցին, հավատում եմ նրա խոսքին, շատ սիրում եմ իմ քաղաքը, ուզում եմ բարետես լինի, բարեկարգ լինի, ուզում եմ այս ծրագիրը, որը ներկայացրել է, իսկապես տեղին լինի, երիտասարդության Վանաձոր դառնան, երիտասարդները, որոնք գնացել են, հետ վերադառնան, քաղաքը լցվի և առաջվա կանաչազարդ ու հաճելի զբոսաշրջության համար շատ հարմար վայր, շատ այդ քաղաքը դառնա։ Ես հավատում եմ և գնում եմ նրա հետևից, ընտրում եմ նրան, կոչ եմ անում նաև մյուսներին, որ ընտրեն, իսկապես արժանի մարդ է, մարդկային այն որակներն ունի, որ իր խոսք, ով իր խոսքի տերն է, և այսօր այս պատասխանատու հայտարարությունների տերն է, հավատում եմ, հավատով եմ գնում։ Ես պահին թե ընդհանրապես, տպավորությունները հիանալի, սպասելիքները շատ։ Տեսակ լավ մարդիկ մեզ թե ու թիկունք են, Վանաձորը այնպես ծաղկի, ինչպես ասում ենք կանաչ Վանաձոր։ Մամիկոն Ասլանյանը սպասված էր նաև Վանաձորի Թատերական Հրապարակում, հագեցած օրվա ավարտին այստեղ ևս հնչում են նախընտրական ծրագրերը, այստեղ բնակիչները ծրագրերի մասին ևս մեկ անգամ տեղեկանալով նշում են, որ իրենք էլ են այն կարծիքին, որ Վանաձորում անհրաժեշտ է առաջին հերթին ճանապարհները հիմնանորոգել և որ նույնքան կարևոր է իրականացնել որակյալ աղբահանություն, նշված խնդիրների լուծումները բնակիչների գլխավոր ակնկալիքներն են, վստահ են Վանաձորի նոր էջում հուսախաբ չեն լինի։ Մենք այսօր հայտ ենք ներկայացնում մեր համառությամբ, նաև շատ գործուն համառությամբ այսօր ուղղորդելու բոլորի հայացքը դեպի մարզեր, դեպի համայնքներ, այդ թվում նաև իմ և ձեր սիրելի Վանաձոր։ Այսօր շուտով արդեն սկիզբը կազդարարվի աղբահանության մեծ ծրագրի իրականացման, մոտ 8 միլիոն դոլար արժողությամբ նախահաշվային նախագծային աշխատանքները վերջացնելուց հետո կգործարկվի ու շինարական աշխատանքները, այսինքն կսկսվեն, վերջում կգործարկվի քաղաքի ճոպանուղին։ Այսօր սկսվել է Վանաձոր Բագրատաշեն ավտոճանապարհի շինարարությունը, այսօր Վանաձորը մտած է ասիական զարգացման բանկի շրջանակներում իրականացվող ներհամայնքային ասֆալտապատման աշխատանքների մեջ, որը 50 միլիոն դոլարանոց ծրագիր է և իր մեջ ներառելու է Վանաձորի ամբողջ 200 կիլոմետրից ավելի ներհամայնքային ճանապարհները։ Իհարկե, որ շատ լավ ակնկալիքներով հանրապետականը, դա հենց ինքը արդեն ասում է իրեն ով լինելը և քաղաքապետի ընտրությունը այսօր մեզ համար ընդունված է, որ պետք է մեր Մամիկոն Ասլանյանը լինի, դա իմ ցանկությունն է և իմ թաղամասի շրջապատի։ Ինչ հույսեր ունեք և ինչ տպավորություններ ունեք Մամիկոն Ասլանյանից։ Տպավորությունը բավարար է, որ ինքը իրավաբան է, որ ինքը իրավունքներ ուրեմն վավերացնող է, բավական է, որ ինքը աշխարհայաց է, խնդիր չունենք, բայց նախորդ վստահում ենք արդեն։ Շատ ազնիվ նվիրված ժողովրդական ազնավորությունը և ժողովրդը չի փոշմանի նման քաղաքապետ ունենալու դեպքում։ Մոլորակում քարոզարշավի թեման շարունակում ենք Լուսավոր Հայաստան կուսակցության տեսանյութով։ Լուսավոր Հայաստանի թիմը գալիս է ստեղծելու այն միջավայրը, որտեղ յուրաքանչյուրն իրեն կզգալի արժեք իրավատեր քաղաքացի հավասար հնարավորություններով, հավասար պայմաններում։ Երիտասարդ թիմը լի է իրականանալի նպատակներով, որոնք 17 տարի երազանք են թվացել շատ ու շատ վանաձորցիների համար։ Լուսավոր Հայաստանը ուզում է փոփոխություն Վանաձոր քաղաքում։ Լուսավոր Հայաստանը ուզում է փոփոխություններ Հայաստանի հանրապետությունում։
Անկախության 25-ամյակը որքան էլ բաղձալի, սակայն առաջին հերթին պարտավորեցնող նշանակություն ունի։ Իրականության գիտակցումն ստիպում է ամենօրյա խնամք տանել հայրենիքի նկատմամբ։ Կուսակցության ցուցակում ընդգրկված ավականու թեկնածուները քաղաքապետի թեկնածու Քրիստ Մարուկյանի առաջնորդությամբ հերթական լուսավոր, ինքնատիպ ու պոզիտիվ շնորհավորանք ուղերձեն հղում անկախ հայրենիքին, անկախ Վանաձորին, կատարելով 25 կիլոմետրանոց խորհրդանշական հեծանվարշավ։ Ես բոլորին շնորհավորում եմ մեր անկախության տոնի արդիվ, ուզում եմ, որ այդ անկախությունը ավելի գիտակցված լինի եւ մենք իրապես հասկանանք, որ մենք ապրում ենք անկախ պետության մեջ։ Մենք մեր ունեցած անկախությունը ես ուզում եմ, որ ավելի իրական եւ ավելի լուրջ գնահատենք եւ դա որպես ձեռքբերում արժեվորելով հասկանանք դրա արժեքը եւ պահպանենք եւ խնամք տանենք դրա համար։ Երթի միջոցով լուսավոր վանաձորցիները փորձեցին իրենց ներսում եղած ազատության ոգին փոխանցել մարդկանց, կոչանելով առողջ ապրելակերպի, բարեկեցիկ կյանքի և ինքնատիպ մտածողության։ Կայացած մարդկանց համար յուրաքանչյուր առարկա դիտարկվում է որպես միջոց և ոչ երբեք նպատակ։ Մեծ, ոսկե համարանիշներով ամենագնացների փոխարեն կարելի է նաև երթևեկել հեծանիվով, ցույց տալ հասարակությանը, որ նրանցից տարբերվելու ցանկություն չկա ու չի լինելու, և հավասար հնարավորություններն են, որ պետք է ընդհանուր լինեն բոլորիս համար։ Եթե մարդը ինքնահաստատված է եւ ներքուստ կայացած մարդ է, նրան պետք չեն մեծ մեքենաներ կամ մեծ բնակարաններ, եւ դրանք զուտ օգտագործվում են կարիքից ելնելով։ Եվ իմաստությունը պարզության մեջ է, եւ պետք չէ ցույց տալ ավելին, քան դու կաս։ Մենք նոր ворակի Վանաձոր ենք ուզում, նոր ворակի կառավարում ենք ուզում, եւ մենք բերելու ենք այդ նոր ворակները Վանաձոր քաղաք, բայց Վանաձորով մենք չենք սահմանափակվելու եւ տարածելու ենք այդ ամենը Հայաստանի Հանրապետությունում։ Ես մաղթում եմ բոլորիս փոփոխություն Վանաձոր քաղաքում եւ փոփոխություն Հայաստանի Հանրապետությունում։ Գնահատենք մեր անկախությունը, այլապես մենք կկորցնենք Հայաստանի Հանրապետության անկախությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Երթը ուներ նպատակ ցույց տալու, որ մեր պատկերացած լուսավոր Հայաստանում տեղ կա ամեն ինչին, եւ էքստրեմալ սպորտաձևերին, եւ մարդկանց ամենաբարդ պրոբլեմներին, եւ ամեն ինչին։ Այսինքն մենք բազմակողմանի մոտեցում ենք ցուցաբերում, եւ մեզ համար նաեւ հատկանշական էր այն, որ մենք համաչափ զարգացման կողմնակից ենք, եւ հեծանվարշավի հենց երթուղին եթե նայենք, կտեսնենք, որ մենք պատտվում ենք գրեթե բոլոր ծայրամասերով, եւ դրանով իսկ ուզում ենք մեր քաջալերությունը ցույց տանք ծայրամասերում ապրող մարդկանց, եւ ցույց տանք, որ մեզ համար չկան ծայրամասում ապրող առանձին մարդիկ, կենտրոնում ապրող մարդիկ, եւ մեզ համար քաղաքը համաչափ է բոլոր մարդիկ, մեզ համար շատ կարեւոր է։ Ինչպես իմ թիմակիցները, այնպես նաեւ ես ուզում եմ, որ մեր քաղաքը լինի վերադառնալու, ապրելու եւ ծաղկունքի քաղաք, այսինքն այստեղից ոչ թե գնան, այլ վերադառնան, ապրեն իրենց քաղաքում եւ զարգացնեն հենց իրենց իսկ քաղաքը եւ հանրապետությունը։ Շնորհավորում ենք մեր Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձը, եւ ցանկանում ենք գնում ենք դեպի Լուսավոր Հայաստան, Լուսավոր Վանաձոր։ Մեզ վանաձորցիներից բոլորիս մաղթում ենք հաղթանակ դեպի Լուսավոր Վանաձոր։ Շնորհավոր անկախության տոնը։ Երթուղին անցնում էր Վանաձորի գրեթե բոլոր փողոցներով, մարդիկ բարևում էին, ժպտում առողջ ապրելակերպի կողմնակիցներին, հայտնում իրենց աջակցությունը։ Վանաձորը ժպտում էր։ Նախաձեռնությունն ավարտվեց Հայքի հրապարակում շնորհավորական ուղերձով, բայց օրը շարունակվում է, նրանք դեռ կծանոթանան ձեզ հետ, կլինեն ձեր բակում, կլսեն ձեր խնդիրներն ու կփոխանցեն իրենց լուծումները։ Մոլորակն այսօր այսպիսին է, շնորհակալություն ուշադրության համար, շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։